Ich kann! Kann er nicht, du noch ein Ballon reinlassen! Ey, Edge!
si sto lavorando. E l'idino è sgerò, mi ci sono tres. Do c'è di ti sgerò, mi c'è nato. Ja. E chi te, ma ti sgerò, mi ci è ne va. Do tu mi canta, che ha se tu mani e se mi chi te. Ma cacci, cosi, cacci. Ma vosce, cacci, cosi. Der ich schreibe, wo er den Kalb schnitt kämpft. Ja, er kämpft was gar nicht. Er wird uns in Schitter, er wird ja zum Essen. Ich kann es. Aber ich kann es, weil er kämpft. Ein Bulle, Tore. Du wirst von dir nicht schossen. Mir Huna nicht, der die Talan ist umwählt. Er will nicht verheben, mit der Rat. Ja, ich hab's ganz ab. Und jetzt, was ich jetzt verheben, der du jetzt. Ja, et din chimata, et din chimata mutunesh. Et was bedit zu tatsanish? Na son mashkati. Ki des ashkati man a kesish kani. Din hakabores vor chashkates. Ha, es lave chapati ashkaten, u du mit ashkates. Ein chi hohen genuchat. Den du, vor yes, av mi bem. Vaj, et den nur hemale ti as ni bemu. Ich bin die Helale, Sarsa. Kein Kenny mehr ich habe das, ey, kein Kenny. Und ihm. Abu, Opi, Opi. Opa, Taka mora Erhel, Mel, Zero, Asik. Sache, Mopi, Geluka. Zera, Mel, Chicha, Tahu, Sime, Asik, Mutsu, Mestre, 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 Ahora.
Կտիրես աշխարհին, Նազարյաս,
Եվ թակավոր կտողան քեզնիք։ Ահա, երկի գտատեսի և ստուգեցի տիրոչ հոգնականության, որ դեմեց երազնի բարի, որ ես ստուգեմ և կուշագեմ և մեկնեմ, ավասիկ մեկ, երկուս, երեկ, չորս, հին, այսինքն հազար, նշան է ճշգրիտ, ավասիկ, եմ գրեմ, եմ դրոշմ եմ իլուր աշխարին, անհավ դրոս կաջմ նազատ, մին բոլ զալգի, ճարթի, հազար, հազար, նշան աստմածային բան որախորուրդ, դրոշ երկնապարքև, գիր զարգուրելի, որով եվ բույս աստված կտիրես աշխարին, Ռիչարդը, առ այս դրոշ աստվածային զարդ թշնամյած հյուր ու հաստան։ Վերսվում, իրեմ պուջախը, հմի ալարս գալիս ապտե վերցնեմ, հետո կվերցնեմ։ Ահա դնեմ հանկյան խորավին և կատարի բան մարկարեին, թե ծարամը տակ տիրես է դերանցի մաստուն, ավասիկ, ավայնի, ավասիկ հոշին հսկաների, հարվ, ինչ անեք, տիր համային լայսիցոցիր և բաղթիր թշնամյած, Ալը, որնը, Ալը, դիրացում, դիրացում ես գնում, դիրացում ու մոտսկաց, դիրացում մոտսկաց, մոտսկաց, արդու բնաց չպա։ Մենք ձերով տղամարդ ենք,
կենգանվերա ձեր չենք բացում։ Pocket cheese? Ah, I admit.
մայթը մերաներս տեղ պտի հատներ։ Ուղ կանձակո։ Հիսուս Քրիստոս, Հիսուս Քրիստոս, Հիսուս Քրիստոս, Հիսուս Քրիստոս, Ճամբորդա։ Ճախ։ Սուսմոր։
ճամփորդը ասել է թե աստծո մարդը կամ չէ տողներս գա։ Ներս արի, ներս արի։ Ախպեր, անցի, հրանեցի նստի։ Այդղա մի ճամփորդու։ Իո։ Դրոշակը, թուրը, ես որ սենց դրոշակով թրով նստավ, սրա տակը շատ բան կլինի։ Ես ինչ ասեց։ Ինչ ասեց։ Ինչ ասեց։ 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 Ասել է։ Ուրեմն քորողն է, չէ, քորողն ու թորնա։ Դադա, մի բան ուզեմ մարաբես ժողովրդից, դուք Դաղստանցի եք։ Չէ, մենք Զորբաշենցի ենք։ Աշխարհի անունը։ Զորբստան։ Հա, այդ ուզեի մանայք։ Դադա, դադա, Հնդստանի ճամփեն, որ կողմերով ակերում։ Չենք իմանում։ Հա, այդ ուտե իմանում։ Ախպեր, հրաբանքըդ ասել է, թե որ աշխարհից ես, հը՞։ Հանդարստան, աշխարհից Տազարաշեն քաղաքից։ Օ՜։ Ճանը, լեն իմա, իլմի իմացեք սա ովա։ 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 Ճոշակ կարդա։ Անպախ, հերոս, կաջն նազար, մին որ զարգի, ճարութի, հասավ։ Չի, հա։ Հա։ Բարյոր ձեզ։ Աստում արի, Սարգոճան, հայր դրենք են, որ քամինակ ես բերել մեր կողմը։ Այ Իս պես առած եմ։ Սի դուրա։ Ենքան զորքը, ենքան զորքը, հայլ թապել էի ոտի ստապ, ձիս չոքից։ Ոտով եմ հետել։ Չո։ Կրիվ կար։ Կրիվ։ Մի խիամաթել, մի խիամաթել, որ կուրը ստաթարեց։ Ենքան ջարդել կմի։ Ենի աղպեր ճան, աղպորս ասեմ, ձիս նստել գնում էի դումանլու չավլվ եմ։ Ենպես գիշերվա դարը կեսը կլիներ, մինել տեսնեմ ինչ, ինչ, ընկեր եմ կարանուղ մեջի ճահանդամ դարասին։ Ավոնի մտա գիշերել է, որ աչի կաչկի չիկա� Ասի յա գազանա, յա ավազար, աճայս գրի, որ գազանի ավազակի բանչի, սելավի մեզ գալիսա։ Այս տղա, իս ինչ բանա, այս մտքով էի, իների ստեսնեմ մի զորկա գալիս, մի զորկա գալիս, ոնց որ դիամար, ասի ադետում զորկնա չեն չտվին։ Այդեր ծիս կրակեցի, դուրս պլոտեցի, ընգեն զորքի մեջը ու սկսեցի խամշիրը, ընտենց խամշեցի մի վախ միներ ինչ, մեկ պատատվեց ոտիս ու մենակ ես դորած, կյարով մի բաշխի, տոքում կյարով լուր, սրանը տենց, ծիախ խարը բրնեցի այս ձերովս, ու հայտ է այս են ծխեսնովը, ու տալիս է, Ձերները ճարդրուտեցի, ոտերը կոխրտեցի, շինեցի կրտա։ Մինել, լուսկյատը, լուսեկալ, տեսնեմ ինչ, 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 կաչ նազարնա։ Կաչ նազարնա։ Հա, շինեցի մեր բարև է, սե պատրա։ Այլի, կաչ նազարնա։ Մեր չէ ով հաղթեց։ Ով պտի հաղթեր։ Վերջը կազնազար հաղթեց։
Մենք էլ կրվի մեջ ենք։ Նո, Նազարաշենի։ Հո։ Յա, ես Նազարաշենի քաշ Նազարնա։ Մի անգամ իսկ չճանաչեցի։ Ես ոնց ես փոխվել։ Ես ճանաչես, հա։ Տանաշե, ճանաչես։ Տաղստանու կրվին 5 տարի միասին աղբերություն են կարել։ Ինչ օրեր է, ինչ ասես չենք տեսը։ Տեսակ, ոս դուս գծեցի քաշ Նազարի վրա։ Տաղստանուց մինչի Հնդստան երկույի գիտեմ ճանաչում։ Մինը քաշ Նազարնա, մյուսնել ինք կասիովա։ Քաշ Նազար աղբեր, շատ էին քո մասին լսել, համա չինք տեսել։ Իմի աստուծ շնորհակալություն, որ տեսանք։ Գադեք, հրամանք ինձ լիս թասերը լցրեք։ Ես երկու հատիկ փոշին մնաց,
Էն է դրի համային իս մեջ հիշատակ։ Նազար աղպետ, ես թե կտուն մեր գեղին հիշատակ։ Կացեք, կացեք, մի էդ հսկաներին էլ փոշիշին եմ, ամեն գիտ մի հատ տտամ հիշատակ։ Է համի հրամանք է իմ ժողրդի կեսկուտաներին, ձեզ բոլոր հարևանների երկրները ձեզ, իմացանք։ Իմացանք, կաչ նազար։ Հասավ մեծ ժամանակը, եկավ ազգի հերոսը, մեծը նազարը պիտի նստի թագավոր, բերեկացել բոլոր աշխարհի, բոլոր ազգերի դեմ։ Ճում։ Խորհուրդ խորհին, անհաս անսկիզբը, մեր կաչ նազարի ազգն է կուտրանում են վեր են բոլոր ազգերից։ Ճար, ադարում վագրան Նազար նստեղ, չի պագրրի հոգյանը, հը? Հավիսա! Super, super, and my father, the
Oh,
սկաներ։ Բայց այս սկաներ նոր են։ Այս սկաներ դե դուրս եկեք։ Այս սկաներ Yenik! Ah!
ժողովրդին ու այս քարքին, որ մեր, մեր Նազար մեծավորը դարձավ մեր ձեր թագավորը, երթամ, երթամ հայտնեմ մեր քարքին, ժողովրդին ու այս քարքին, գեցե Նազարը, գեցե Oh!